Հարցնում են ո՞նց աստեղ կյանքը։ Կյանքը ստեղ ո՞նց է։ Ո՞տ։ Աշխատանք չկա, ո՞տ։ Այս են կյանքը պիրկցեք պիչը։ Ես հիթով։ Ստեղ աշխատում չենք։ Աշխատանքը չկա, որ հետ շատ մատ։ Ասենք Երևանում շատ լավ է։ Էլի մի պեմ, մի աշխատանք, մի պեմ, թե կուզ բանգորություն կա, բայց ստեղ չկա, այսքան շուն չստանում, մեծ շուն չկա, մի պապիկի թոշակ։ Են էլ ինչ են տա բրազանք պրանք։ Մյուսները չեք աշխատում։ Չէ։ Հրանիք աշխատեիք։